Երկչուհի Մաշ Իսրայելյանը դուստր է ունեցել։ Երկչուհու ամուսինը Գարիկ Սաֆարյանը հրապարակել է դստեր առաջին լուսանկարը, որին կից կատարել է հետևյալ գրառումը. «Բարի գալուստ պապայի կանց»։ Հիշեցնենք, որ վերջերս երկչուհին հարցազրույց էր տվել, որում նշել էր, որ ի սկզբանե անունը որոշված է եղել։ Անունը Աննա են դնելու։ Սկեսուրիս անունը Աննա է և իմ սիրելի անուններից մեկն է։ Երբ ծանոթացանք և իմացա անունը, մտքումս ասացի, բախտս բերել է իմ սիրելի անունն է, անկեղծացել էր երկչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։